Շնորհակալություն Թադևոս Ավետիսյան հաջորդ հարցի համար, համաձայն։ Պարոն Հովանեսյան, փորձենք ավելի դետալացնել, կարծում եմ կարևոր նախագիծա, նախ դուք ասեցիք 310 միլիարդ դրամանոց փաստացի 315 միլիարդ դրամի պարտավորությունը բանկերից Հայաստանի Հանրապետությունը գնում է դրա 70%-ը վճարելով, այսինքն շուրջ 210 միլիարդ դրամը վճարելով, սա նշանակում է, որ մի մասը մնում է բանկերի վրա նորից, իհարկե մեղմում այդ պարտավորությունների ծավալի իմաստով, բայց արդյոք սա այն թիվն է, որ բանկերի համար տանելի է և դա չի բերի ֆինանսաբանկային համակարգում հետագա ռիսկերի, իհարկե նվազ, բայց նորից պահպանվել ռիսկերը, կարճասած դուք քննարկել եք արդյոք կենտրոնական բանկի, վստահաբար նաև բանկային համակարգի հետ այս խնդիրը, և ոնց է կեկել այս տարանջատմանը, այսինքն ինչի 70-30, արդյոք սա իրապես այն ապահով շեմն է, որ բանկային համակարգը ցանկություն ունի, կարող է նաև իր վրա վերցնել առանց էական ցնցումների և անկառավարելի ռիսկերի։ Երկրորդ հարցը վերաբերում է ուրեմն պետական պարտին, ձեր զեկություն չասեցիք, որ ըստ էության 210 միլիարդ դրամով փաստորեն պետական պարտք եք ավելացնում, և ստեղ էլ արդեն երկրորդ հարցն է, որ արդյոք այս լուծումը, որ բերվում է այս ձևով, էական ռիսկեր չի առաջացնի պետական պարտքի, մասնավորապես ներքին պարտքի կառավարման իմաստով, որովհետև քիչ չի 210 միլիարդ դրամը էական տոկոսային կետով բարձրացնում է պետական պարտքը, և պետական պարտքը նա ցուցանիշը, մանավանդ որ հաջորդ տարվա համար և հաջորդ տարիների համար լուրջ ֆինանսական կազմակերպությունները ձեր նախատեսած հնայի աճը չի, որ կանխատեսում են, ավելի ցածր հնայի աճ են կանխատեսում։ Այս մասով ասեք արձագանքին կանդիդատ։ Շնորհակալություն պարոն Ավետիսյան։ Այո, այս հարցը շատ երկար և մանրակրկիտ քննարկվել է, արվել են համապատասխան վերլուծություններ, և վստահեցնում եմ ձեզ, որ բնականաբար հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության շահերը, պարտքի շեմի հետ կապված խնդիրները, մեր համար շատ կարևոր է եղել, որ այս գտնենք այնպիսի լուծում, որը բանկային համակարգի համար մեծ ստրես չի առաջացնի։ Եվ մենք վստահ ենք, որ այն լուծումը, որը մենք հիմա ունենք, դա բանկերի համար խնդիր չպետք է առաջացնի, եթե որոշ տեղերում բալանսի հետ կապված որոշ հարցեր առաջանան, հաշվի կշիռի հետ կապված բանկերի, մենք փորձենք առանձին լուծումներ տալ։ Ինչ վերաբերվում է պարտքին, ապա դուք ճիշտ եք, բնականաբար պարտքի վրա ազդեցություն ունի սա, կարծում ենք, որ սա ամենաօպտիմալ լուծումներ է հարցը լուծելու համար, և ձեզ ուղղակի նաև տեղեկացնեմ, որ պարտքը նա հարաբերակցության վրա դա կունենա 2.4%-ային կետով ազդեցություն, այսինքն եթե հիմա մոտավորապես 47% պարտքը նա հարաբերակցություն ունենք, ապա դա կդառնա 49.4%։ Շնորհակալություն։ Արձագանք, համաձայն։ Պարոն Հովանեսյան, ձեր կառավարությունը չի դիտարկում, որ այս ամբողջի հիմնական նաև մեղավորը մեր թշնամի պետությունը Ադրբեջանը, որևէ կերպ պետք է պատասխանատվություն կրի, և միջազգային մեխանիզմներ կան, որովհետև ի վերջո այս գումարը, չնայած հիմա այս լուծումը, որ բերում եք ժամանակավոր, ինչ քայլեր է այս ուղղությամբ իրականացվում ի վերջո, որ նաև այդ հատուցման և փոխհատուցման խնդիրները կարգավորվի, սա էապես կարևոր է և հիմա արձանագրել, այնպես չի, որ այդպես էլ պտի լիներ, և Հայաստանի Հանրապետության կառավարությունը և ժողովուրդը դա պտի փոխհատուցեր, և երկրորդ կարևոր հարցը սրա այդ փոխառնչվող, հիմա այս պահին, չգիտեմ ինչով է պայմանավորված, բազմաթիվ ազանգեր կան, որ օրինակ Ջերմուկում, Սյունիքում, տարբեր բնակավայրերում կապիտալը, անշարժ գույքը, բանկերը որպես գրավ չեն վերցնում, այսինքն իրենց սովորական ծրագրերը, որ իրականացնում են մնացած բնակավայրերում, այսինքն սա ինչով է պայմանավորված, և արդյոք այստեղ
դուք ունեք այդ տեղեկատվությունը, մտահոգությունը եւ որոշակի նաեւ լուծումներ, որտեւ ակնհայտ է, չէ՞, Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող ուրեմն գույքը, անշարժ գույքը բանկերի կողմից ուղղակի չի գրավադրվում։ Եվ դա վերաբերվում է արդեն ասացի կոնկրետ բնակավայրերին։ Դե ինչպես ներկայացրել եմ, այստեղ խնդիրը հետևյալն է։ Բանկային համակարգը ունի արժեթղթեր, որոնք չեն կարող սպասարկվել։ Հիմա մենք վերցնում ենք այդ արժեթղթերի իրավունքը, որպեսզի լուծենք բանկային համակարգի խնդիրները և չստեղծենք հավելյալ անկայունություն։ Մնացած հարցերը, որոնք վերաբերվում են միջազգային կամ առանձին դեպքերի ուսումնասիրությանը, դա արդեն հետագա պրոցեսների խնդիր է և վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պատշաճ ջանքերը իրականացնելու այդ գումարների առնվազն մի մասը վերականգնելու ուղղությամբ։ Ինչ վերաբերում է բանկերի կողմից գրավ չվերցնելու հարցերին, կարծում եմ, որ բանկերը իրենց ռիսկով են գործարքներ իրականացնում և կրում են այդ գործարքների ամբողջ ռիսկը։ Այս տվյալ դեպքում նույնպես կարող ենք ունենալ այդպիսի մոտեցում և ասենք, որ այդ իրանց ռիսկն է, բայց կառավարությունը որոշեց, որ այստեղ ռիսկը պետք է մեղմի։ Եվ այդ մյուս հարցի վերաբերյալ չեմ կարող որևէ բան արձագանքել։ Շնորհակալություն։ Բաբկեն Թունյան, ամացեք։ Շնորհակալություն։ Պարոն Հովանեսյան, դուք ձեր խոսքում նշեցիք պահանջի զիջման մասին, ես ուզում եմ այդ մասը մի քիչ բացենք, որ մեզ լսող մեր հայրենակիցների համար էլ այս մեխանիզմը ավելի պարզ լինի։ Փաստացի ունենք հետևյալ իրավիճակը, որ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի պարտքը վերցնում է իր վրա, այսինքն ինքնադառնում պարտապան Հայաստանի Հանրապետության բանկերին։ Այդ գումարը կազմա մոտավորապես 220 միլիարդ դրամ, որ նշեցիք, այդ 70%-ը, բայց քանի որ այդ 220 միլիարդ դրամի մեջ, որը որ Լեռնային Ղարաբաղը պարտք էր մեր հայաստանյան բանկերին, այդ գումարների մեջ էլ կան գումարներ, որոնք տրվել են, օրինակ, Լեռնային Ղարաբաղում գործող որոշակի իրավական, իրավաբանական և ֆիզիկական անձանց, որպես վարկեր։ Այսինքն, եթե ասում ենք պահանջի զիջման իրավունք, դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, դառնալով այդ պարտքի սեփականատերը, նաև դառնում է իրավունքների սեփականատերը, ու եթե պարզվի, որ ենթադրենք, այդ ամբողջ գումարի մեջ կային խնդրահարուց վարկեր, կային օրենքի խախտումներ, ասենք վարկատրվեր Պողոս Պողոսյանին, որը աննպատակ է օգտագործվել, կամ վարկատրվել մեկ ուրիշին, որը ինչ-որ մեխանիզմներով գնացել է ուրիշ տեղ, մենք գործիքակազմ ու հնարավորություններ ունենք վաղը մյուս օր այդ գումարների վերաբերյալ որոշակի գործողություններ կատարելու համար։ Շնորհակալություն պարոն Թունյան հարցի համար։ Նախ, ինչպես հայտնի է, այս գումարը չի եղել 315 միլիարդ, եղել է ավելի շատ։ Եվ մեր ֆիլտրեր ենք կիրառել և որոշել ենք, թե որ կատեգորիաների պարտավորություններն են կարող մտնել այս 315-ի մեջ և վերջո եկել ենք, ընդ որում այս 315-ի հետ կապված որոշակի ճշգրտման հարց կա, դրա համար մենք գրել ենք մոտավորապես 315 միլիարդ։ Եվ այո, դուք ճիշտ եք, որ այդ ֆիլտրներից հետո, երբ որ մենք ունենք այդ պորտֆելը, որի իրավունքը անցնում է մեզ, մենք կարող ենք արդեն առանձին դեպքերով հետևողական լինել և գնալ այդ առանձին դեպքերը բացահայտել, և եթե պարզվի, որ այնտեղ տեղի ունեցել որոշակի չարաշահումներ և ապօրինություններ, ապա մենք կարող ենք դրանց հետևից գնալ և այդ գումարները վերադարձման պահանջ ներկայացնել։ Ամեցեք, արձագանք ունեք, չունեք արձագանք։ Նարեկ Զեյնալյան, ամեցեք։ Պարոն Հովանեսյան, համաձայն եմ ձեզ։